Առաջնությունում շատ որոշիչ Արարատ Արմենյան այս պահին առաջին ավելի կսրվի, շատ ավելի թեժ կդառնա, Փյունիկը եւս պահպանում է տեսական հնարավորություններ չեմպիոնության համար։ Նոան եւ Փյունիկը դեռևս ունեն նաև միմյանց միջև հանդիպում, հետաձգված խաղ։ Այսպես է դասավորվել մրցաշրջանը, շատ թեժ չեմպիոնական։ Պատրաստ են, տրամադրվենք եւ խաղն սկսված է գնդակով Նոայի ֆուտբոլիստներն են ուժեղ հարված առաջ։ Հիմա 24 կենտրոնական պաշտպաններ, համար 4 Ժոաո Կեյրուշ, գրոհում է հիմա Նոան Մուլահուսեյնովիչ, փոխանցում եւ Բուենոն հեռանը։ Տանգավոր է հիմա Հուգո Օլիվեյրա։ Հուգո Օլիվեյրա մտավ տուգանային հրապարակ, բայց մինչ սովորական դարձավ թիմի համար նոմինալ 5 պաշտպանով խաղը, հատկապես առաջատար մրցակիցների դեմ։ Համբարձումյան ինչ փոխանցում էր եւ գոլ! Նարդին Մուլահուսեյնովիչ սուպեր գրոհ կազմակերպեց Նոան եւ Մուլահուսեյնովիչը, որը սարսափազդու է տուգանային հրապարակում, եւս մեկ անգամ ապացուցում է դա, բայց ինչ փոխանցում կա։ Խամոյանը հետապնդեց նրան եւ ստիպեց սխալ փոխանցում կատարել։ Սուալե, Յակոլիշ, Յակոլիշ փոխանցում Մուլահուսեյնովիչ, Նարդին Մուլահուսեյնովիչ եւ պինտուն է Ներմին Զոլոտիչ։ Յակոլիշ փոխանցում եւ Մուլահուսեյնովիչ եւս մեկ հարված, գոլ! Ոչ, խաղից դուրս կար Հելդերի գոլը չի արձանագրվում առայժմ։ Նորից Մուլահուսեյնովիչն է հարվածային դիրքում եւ պինտուն փրկեց, տեսնենք այստեղ չկար խաղից դուրս, այստեղ այո, Հելդերն առաջ էր կարծես Մուլահուսեյնովիչի հարվածի պահին։ Գոլն արձանագրված է 2-0, 2-0 եւ Հելդերը հասնում է հաջողության եւ տոնում իր սիրելի ոճով 2-0, ֆանտաստիկ 19 րոպե Նոայի կատարմամբ եւ արդեն 2 գոլի առավելություն։ Այդմիան Հովհաննես Համբարձումյան եւ փրկում է պինտուն։ Սերոփյանը պատրաստվում է հարվածել, Սերոփյան եւ մի փոքր կամ Կեյրուշը, բայց ոչ Բուենոն։ Բայց հենց նա էլ փոխարինվեց, Գուստավո Սանգարե փոխանցում Հելդեր։ Շեղ է հարվածում դժվարությամբ Զիդանը եւ Համբարձումյանը, մրցավարը ավարտում է առաջին կեսը։ Արարատ Արմենյան Նոա գործող չեմպիոնը հաղթում է 2-0 հաշվով, հիմա ընդմիջապես Համբարձումյանն է փոխարինվել։ Այո, երկրորդ խաղակեսն սկսված է եւ գնդակով Արարատ Արմենյան է խաղալով 3 կենտրոնական պաշտպանի դեմ մրցակցի տուգանային հրապարակում, այդքան վստահ էր իրեն զգում։ Օշիմա, Հելդեր, Մանվելյանը հասավ գնդակին, բայց Նոային գոլ էր խփել սուպեր գավաթի մրցավաճում, շատ գեղեցիկ գոլ։ Կամո Հովհաննիսյան չհասավ այոն գոլ։ Տեղադրել է գնդակը Զիդան Բանջակի, փոխանցում Մալիսն է։ Ի վերջո նա բացեց խաղի հաշիվը ու նաև կարևոր մասնակցություն ունեցավ։ Վելտոն փոխանցում եւ Մալիսն է նորից հարվանական տեսանկյունից շատ բան կարող է փոխել։ Հելդեր, Մաթեուս Այաս, Մաթեուս Այաս, գոլ! Սուպեր հարված, Մաթեուս Այասը հաշիվը դարձնում է 3-0։ Շքեղ հարված է կատարում բրազիլացին եւ Նոան գրեթե ամրագրում է իր հաղթանակը այս շատ կարևոր խաղում։ Փոխարինման մտավ Մաթեուս Այասը։ Հատուցել այն բոլոր կորուստները, որ ունեցավ աշնանային հատվածում եւ նաև վերջին շրջանում Մաթեուս Այաս, Մաթեուս Այաս եւ գոլ 4-0։ Երկրորդ գոլն է խփում փոխարինման մտնելուց հետո Մաթեուս Այասը։ Հրաշալի, հրաշալի ֆուտբոլիստ եւ անկասելի Նոա այսօր իրոք ամեն ինչ ստացվում է այս թիմի խաղում եւ կարելի է վստահորեն ասել, որ մրցաշրջանի լավագույն 4-0 Նոան հաղթում է եւ սպասենք մրցաշրջանի վերջին խաղերին չեմպիոնական պայքարում 3 թիմ է՝ Արադ Արմենյան, Նոա, Փյունիկ, ամեն ինչ նոր է սկսվում։